քաղաքալեպ Սուլեմանիկե փողոց Վենեզուելա թաղամաս թիվ 15 շենք, այսօր արդեն կարոտով են բնակության վայրի հասցեն հիշում Գազանջյան ամուսինները, ծնվել ու մեծացել են Հալեպում, ամուսնացել, տուն ու տեղ են կազմել, աշխատել ու ապրել սովորականի նման, տեղի մուսուլմանների հետ էլ շփումը եղել է նորմալ։ Մենք երբևէ օտար չենք զգացել մեզ, ասում են նրանք։ Հայերուն հարգանք շատ կար, ասկրիվը չլալ է, բայց ասկրիվը նույնիսկ գրիվի ժամանակ սկիզբներ որ եղավ, նոր են լավ էին մեզ հանդեպ, մեզ ատկան նեղություն չէին դար, չէին ասեր ինչ կնեք, ինչ չեք, մենք շատ ազատ էինք։ Մեկ ես դարի առաջ արդեն սկսան ավելի հալիպի մեր եղած դեղը մտնալ, հայ քրիստոնյա իրար խառնեցին, արդեն գրիվը սկսավ։ Գրիվ պատերազմ կրակոցներու պայթյուններ, ամիսներով ապրել են կահու դողով, քնելուց մտածում էին կարտավության կարտնանանք թե ոչ, պատմում են ամուսինները, նմանկերպ շարունակել ապրել արդեն հնարավոր չէր, սպառնալիք նա կնհայտ է եղել, կամ կրոնափոխություն, կամ լքել երկիրը։ Կամ կրոն կփոխես, արդեն ըրեր են աջողովը, ռակայի մեջ ըրեր են, կամ կրոն կփոխես, կամ դուքան կուտաս, տարեկան իրենց կամ տարեկան կամ անցական հատկանը չի գիտեմ, բայց Թրամպի դիտաս, կամ Աբրանքը տեղը գսկես, դուրս գերես քաղաքին։ Գազանջյաններն էլ շատ փախստականների պես նախընտրեցին թողնել ունեցած չունեցածը, փրկելով սեփական կյանքը։ Ուրեմն արդեն գրիվը սկսավ, իմ աշխատած դեղս շատ վտանգավոր էր, երկու-երեք անգամ արդեն ուզեցին որ խփել, փախա Էգաոս, Էգաոս տեղ 8 ամիս արդեն հոսեի, հետո գնիգս և դղաս եկան։ Միան հակվել Սարի Էգա, կարում շատ ես իմ էլած ադենս, այդ չրչան ավելի քեշ էր, շատ հրումպեր կար մեր վրան։ Ստեղ մենք տերորների ճամպեկով ենք եկե, մի քիչ բարդեր վախով ենք եկե, դե Թուրքիայի սահմանից ենք անցի, ես են Թուրքիայի սահմանից սորանցակ էլ վախ չկա։ Եկան ու հաստատվեցին Գյումրիում, որդին 14-ամյա Հակոբը հաճախում է դպրոց, սովորում էին երրորդ դասարանում, Հալեպում ուսանել է հայկական դպրոցում, բացի հայ հասակակիցներից նաև արաբ ընկերներ է ունեցել։ Արաբները հետ վաբշի էլ բան հարց չունենք, արաբներն էլ մեր հետ լավ են եղել, խոսացել ենք, շփվել ենք իրար։ Ընթացող պատերազմի մասին լուրերը Գազանջյաններին մեծ անհանգստություն են պատճառում, Սիրիայում են մնացել երկու աղջիկներն իրենց ընտանիքների հետ, շփվում են, հարցուփորձ անում, սակայն լուրերը հուսադրող չեն։
երեք էր, խոսեց աղջիկս հետը, մամս ասավ, միան որ հանդարդի, ճամպան բացվի, մենք արդեն լատակի վերտա, նոր են դուրն ու դեղը վիդիցք է, լատակի առանդում վիդվարձեն, ինչպես մենք ոսեք անդում վարձեսին քորձով, ինք լատակի վերտամսին ոն աշխատի, ոն ապրելու համար։ Կինը Տիրուի Պետրոսը մասնագիտության բուժքույր է, այստեղ աշխատել չի կարող, մոտ մեկ ամիս է զբաղվում է այլ գործով։ Հովսեփն մասնագիտությամբ խառատ է, բայց կրկին աշխատանք չունի։ Գործազրկությունը միայն մեզանով չէ, ասում են ամուսինները, ավելացնելով, որ եթե աշխատանքի հարցը լուծվի, գոնե հնարավոր կլինի տան վարձը վճարել։ Լավ ենք, հանգիստ ենք, կպավե որ հոգ մտքով հանգիստ ենք, մարմնով հանգիստ ենք, գիրենք որ գրիվ չի գա, բախ չի գա, բայց միտք են սպավազը Սուրիայի վրա մեր զավարդներով անեսելով, մեր հայրը, ասկական, առազատներ, առազատ վրան սպավազիք։ Պատերազմական իրավիճակը շարունակվում է, Սիրիահայիներ կաղթյալները սակայն մեկ երազանք ունեն, պատերազմի շուտ ապույտ ավարտ ու վերադարձ սեփական տներ։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։